Schreibt bei dich an, wo der Hass dich jetzt sicher. Ընդհանուր աշխատանքներին մասնակցել են 26 մեքենաներ, դրանք և փրկարարական մեքենաներ և հատուկ տեխնիկա է։ Անձնակազմը, որ մասնակցել է, 114 փրկարար են մասնակցել վերաշինման աշխատանքներին։ Մոտավորապես բանը տարածք ինքը 100-ը 100-ի վրա է, դա 10,000 մի հարկն է, 3 հարկ է, մոտավորապես 30,000 քառակուսի մասն է։ Առաջ տարածքի մեծությունը այդքան մեծ կապ չունի, իշքան նյութերը, որոնք որքան տարածքում, դրանք հիմնականում և փայտ են և տարբեր տեսակի պլաստմասաներ և ներկեր կան և փաստորեն անվադողեր, տարբեր տեսակի նյութեր կան, որոնք հրդեհի բռնակվում են և մեծ տարածում են ունենում։ Դա նաև ինչ-որտեղ նաև բնապահպանական խնդիր է, որովհետև ժամը 12-ից մինչև այժմ աշխատում են փրկարարները և հրդեհ համարյա այսպիսի տեսքի ունեցել, որ հիմա մի քիչ քչացել։